Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին։ Եթե չկան, պարոն Մկրտչյան, ես մի փոքր տարակուսած եմ։ Տեսեք, եթե մենք խստացնում ենք պատասխանատվությունը, նշանակում է, որ առկա պատասխանատվությունը չի բավարարում այն քրեական նպատակները, որոնք օրենսդիրը դրել է իր առջև։ Բայց խափանման միջոցը պատասխանատվության հետ ուղղակի առնչություն չունի։ Եվ կներեք էլի ամենայն հարգանքով այս մոտեցումը, որ մենք ասում ենք, այ սենց անենք, այս պարագայում կալանքը կիրառվի, ես համաձայն եմ ձեզ այդ բան պրագմատիկ տեսանկյունից, որ եթե կալանք ես կիրառում եւ անձին զրկում ես այդ գողությունը որպես արհեստ օգտագործել, նվազում կարող ենք ունենալ, բայց ըստ էության կալանքը չի մեր նպատակը։ Մենք բավականին երկար, բավականին բարդ քննարկումներ ենք ունեցել քննչական մարմինների, դատախազական մարմինների հետ։ Մի փոքր այս առումով իմ կարծիքով հիմնավորումները, որ այս պարագայում կալանքները ավելի շատ կտան, դա լավ հիմնավորում չի։ Ամենայն հարգանքով։ Ես խնդրեի, որ մի քիչ ավելի մանրամասն մեզ տեղեկացնեք սրա վերաբերյալ, մենք հասկանանք այս մեսեջը որտեղից է գալիս, էլի։ Թեև, ասեմ, պրագմատիկ տեսանկյունից, գործնական տեսանկյունից, իհարկե, եթե մարդը օգտագործում է գողությունը որպես արհեստ, եւ մենք թույլ ենք տալիս ըստ էության կալանք խափան միջոց կիրառելու հիմքերից մեկն էլ այլ հանցագործությունների կանխումն է, որը կարա կիրառ, բայց կներեք էլի առաջին մասում լինի, երկրորդ մասում լինի, եթե մարդը օգտագործում է դա որպես արհեստ, դատարանը տեսականորեն պետք է կիրառի կալանք։ Հիմա այս առաջի հարցն է։ Երկրորդ հարցս, այս հարցը մեր աշխատանքային քննարկման ժամանակ էլ եմ տվել։ Տեսեք, մենք ունենք նաև երկրորդ հոդվածի երկրորդ մասի երրորդ կետ, որը ըստ էության վերաբերում է տեխնիկական միջոցի կամ հատուկ հարմարեցված սարքավորման կամ այլ առարկայի կամ միջոցի գործադրմամբ կամ այլ եղանակով գույքի պաշտպանության կամ պահպանման համար նախատեսված սարքավորումը, համակարգը, կառույցը կամ այլ միջոցը ոչնչացնելով, վնասելով կամ շրջանցելով կատարել հափշտակությունը։ Հիմա տեսեք, տրանսպորտային միջոցի բաղադրիչ մասը միանշանակ անհրաժեշտ է կամ ավտոմեքենայի պաշտպանության կամ պահպանության համար։ Կամ սարքը եւ սարքավորումը, որը օգտագործվում է ավտոմեքենայի մեջ, եւս դրա բաղկացուցիչ մասն է, առանց որի ավտոմեքենան պարզապես տեղ սպասարկում, տեղ զնում չի կարող անցնի։ Հիմա եթե մենք ըստ էության սա նախատեսում ենք, մի հատ էլ ասում ենք, եթե չկա երրորդ մասով նախատեսված հանցանքի հատկանիշները, ուզում եմ մի քանի հատ դրվագ էլի վերլուծենք։ Լինում են դեպքեր, երբ ավտոմեքենայից ինչ որ գողություն է կատարվում պարզապես դատարկ ձեռներով։ Մենք ըստ էության ֆիքսում ենք հետեւյալը, որ այս 2-1 կետը մենք նախատեսում ենք պարզապես դատարկ ձեռներով ավտոմեքենայի վրայից ինչ որ սարքավորում տանելուց, որտեվ ինչքանով ինձ չի դավաճանում իմ հիշողությունը, եթե ես օգտագործեցի ցանկացած առարկա, որպեսզի, չգիտեմ, հայլին քանդեմ կամ, չգիտեմ, ավտոհամրանիշը վրայից հանեմ, սա արդեն երկրորդ հոդվածի երկրորդ հոդվածի երկրորդ մասի 2-1 կետի տակ չի ընկնում, այլ ընկնում է երրորդ կետի տակ։ Այո, պարոն Վարդանյան, ճիշտ եք այդ պահը հասկացել։ Ըստ էության, այո, ձեռքը, մասնավորապես պետհամարանիշների դեպքում դա ձեռքով է հանվում, հայլիների դեպքում էլ շատ ժամանակ դա ձեռքով ուղղակի կոտրվում եւ հանվում է, եւ այլ պահեստամասեր ունենք, բաղկացուցիչ մասեր ունենք, նշաններ, հա, տրանսպորտային միջոցները, որոնք շատ հեշտ ուղղակի կոտրելու միջոցով ուղղակի վրայից հանվում են։ Երրորդ մասը դա տեխնիկական միջոցի հատուկ հարմարեցված սարքավորումներով, ըստ էության արդեն խոսքը գնում է, երբ որ մեքենան կոտրվում է եւ ներխուժվում է ներս, բնականաբար արդեն ներսից տարբեր առարկաներ են գողացվում։ Առաջի հարցից։ Առաջի հարցը։ Ես սկզբում երկրորդ մասով կալանքներին ներկայացրեցի եւ իսկ առաջի մասը ըստ էության, տեսեք, եթե մենք հանցագործության տեսակը ըստ էության ոչ ծանր ենք դիտարկում, բայց ինչ որ մի պահից սկսած հանցագործության տարածվածությունն է ըստ էության եւ դրա անհանգստությունը հանրությանը ձևավորում է իր համար ավելի վտանգավոր աստիճան։ Եվ եթե մենք օրինակ գողություններով 2020 թվականից որպես հանցավորության ընդհանուր մասնաբաժնում ունենք նվազում, իսկ տրանսպորտային միջոցներից կատարված գողություններով ունենք կայուն վիճակ, այսինքն 24%-ն է կազմում, գողությունների, ավտոտրանսպորտային միջոցների, ըստ էության մենք տարածվածությունը դիտարկում ենք որպես ծանրացնող հանգամանք եւ հավասարապես տրանսպորտային միջոցից կատարված գողությունը եւ առաջին մասում նախատեսված այլ գողությունները չենք կարող միևնույն ծանրության գնահատմանը արժանացնել, դրա համար դիտարկելով որպես ավելի ծանր հանցագործություն եւ ավելի բարձր սանկցիաներ նախատեսող արարք, ըստ էության նաև դրա համար բարձրացնում ենք ծանրությունը։ Մենք որպես ծանրացնող հանգամանք, որպես վտանգավորության աստիճան դիտարկում ենք այդ հանցագործության տարածվածությունը։ Շատ բարի, այդուհանդերձ, էլի, եկեք արձանագրենք, էլի, առաջին մասը ըստ էության եւս նախատեսում էր կարճաժամկետ ազատազրկում կամ ազատազրկում մինչև 2 տարի ժամկետով։ Սա այն հիմքերից մեկն է, որը տալիս է խափանման միջոց կիրառելու, այդ թվում ազատություն զրկելու հետ կապված խափանման միջոց կիրառելու համար հիմք։ Հիմա մենք ըստ էության ասում ենք, որ ձեռքով որոշ սարքավորումներ ավտոմեքենայի վրայից, պարզապես դատարկ ձեռներով որոշ սարքավորումներ հանելը դիտարկում ենք որպես ծանրացնող հանգամանք։ Ճիշտ եմ ընկալում։ Եվ այդ ավտոհամարանիշները։ Այո, այո, այո։ Հիմա տեսեք, սա արձագանքի տեսքով հետեւյալն ասեմ։ Մենք բոլորս հիշում ենք, որ բավականին տարածված պրակտիկա էր, լավ, ասենց ասեմ, էլի, չգիտեմ, չակերտավոր gold համարվող ավտո համարանիշերը հափշտակելը, այնուհետև ինչ-որ տելեգրամային ալիքի վրա հղում տալը, որի վրա հետո փոխանցվեր գումար, համարները կվերադարձվեն, հակառակ դեպքում համարը չէր, ենթակա չէր պահպանման։ Մենք դրա հենքը տնտեսական կտրեցինք։ Մենք ըստ էության ասացինք, ինչքան ուզում եք գողացեք, մարդը կգնա կրկնօրինակը կստանա, դու էլ կենթարկվես պատասխանատվության։ Հիմա ըստ էության ձեր ասածի մեջ այս հոդվածը վերաբերում է բացառապես հայլին ջարդելու միջոցով պոկելուն, որտեղ այլ տարբերակ չեմ կարող պատկերացնել, էլի ձեռքով, միայն ձեռքով առանց հատուկ առարկաների բան վերցնելուն։ Չէ, պտուտակահան, եթե օգտագործեցիր, դա երրորդ մասն է արդեն։ Չէ, քաշում պոկում է, հնարավոր է քաշել, պոկել, վնասելով տանել։ Կամ օրինակ, չգիտեմ, էմբլեմը վերցնել, պոկել, հանել։ Հիմա հարցը ինչի է տես տալիս, որտեղ ես հասկացա նաև մեր աշխատանքային քննարկումների ժամանակ, որ հիմա օտար երկրյա պետությունների կողմից տրամադրված պետհամարանիշներն են տանում եւ նույն ձևի փորձում են հա շորթել անձանցից գումար։ Տվյալ պարագայում մենք կարող է էլի տնտեսական հենքը կտրենք, օրինակ, չգիտեմ, հասկանալ է, մարդը եկել է մի քանի օրով Հայաստան, հարևան երկրից, հիմա պետք է վերադառնա, համարը չունի, պատրաստ է վճարել, որ համարը վերականգնի, որպեսզի գնա։ Լուծում ունենք արդյոք, ժամանակավոր համար կլինի կամ տրանզիտային համար կլինի, որը մենք կփոխանցենք այդ անձին, որի միջոցով, որը օգտագործելով վերջինս կարող հասնի իր պետություն, իր պետությունում արդեն ձեռք կբերի կամ կվերականգնի իր պետհամարանիշը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Այդ մտահոգությունը մենք ունենք եւ կիսում ենք ձեր հետ այդ մտահոգությունը եւ այս պահին գործող կարգավորումներ ըստ էության չունենք, բացի այն, որ քաղաքացին պետք է գնա իր համարի հաշվառման կադաստրից, այսպես ասած, այդ համարանիշը վերցնի, որպեսզի կարողանա վարել իր տրանսպորտային միջոցը։ Հակառակ դեպքում էլ, եթե առանց հաշվառման համարանիշի տրանսպորտային միջոցը վարվում է, այդ դեպքում սա վարորդական իրավունքից զրկելու հիմք է հանդիսանում եւ ըստ էության տվյալ քաղաքացիները ընկնում են շատ վատ իրավիճակում։ Մենք ուսումնասիրություններ ունենք, պատրաստ ենք քննարկել այս հարցը, թե ինչ այլընտրանքային լուծում կարանք անել այս առումով։ Ըստ էության այդպիսի տնտեսական հենք է, այսպես ասած, վերացնելու, մոտիվացիան վերացնելու եւ այդ շահադիտական շարժառիթը, այսպես ասած, խափանելու, քանի որ էլ հետագայում այդ շորտման դեպքերի, ասենց ասած, պերսպեկտիվա չի լինելու այս պարագայում։ Սիրով քննարկենք եւ այս մասով օրենսդրությունը կարծում ենք եւս լավարկելու տեղ ունի եւ կարողանանք այս առումով եւս զսպել այս հանցատեսակները։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Քանի որ խոսք գնաց համարների գողության, հայլների գողության համար եւ փորձ արվում նաև կանխել, բայց չեք կարծում, որ արդեն շորթման հոդվածը ավելի ծանր հոդված է, որովհետև այդ համարները եթե գողանում են, դրա հաջորդ քայլը շորթման փորձն է, թե հայլիների դեպքում, թե համարների դեպքում շորթման փորձն է, որը արդեն ծանր հոդվածով պատասխանատվություն է սահմանում։ Շնորհակալություն հարցի համար։ Պրակտիկայում ուղղակի շորթման չի, ասին քաղաքացին չի էլ հայտարարություն տալի շորթման մասին, ըստ էության այդ փուլից հետո ինքը պայմանավորվածություն է ձեռք բերում եւ այդ հատվածը լատենտային է մնում գոնե մեր համար։ Ըստ էության եւ այդ պայմանավորվածության այդ շորթման, այսպես ասած, գործարքը քաղաքացիները այս պահին գոնե դիտարկում են, որ ավելի արագ են կարողանում ձեռք բերել իրանց պահեստամասը կամ հաշվառման համարանիշը եւ այդ դեպքերը մեծամասամբ մնում են լատենտային։ Երբ որ լինում է հայտարարություն արդեն շորթման վերաբերյալ, բնականաբար ստեղ ավելի ծանր դեպքի մասին է խոսքը գնում, բայց մեծամասամբ այդ դեպքերով հաղորդումներ չեն ստացվում եւ դրա համար մենք ըստ էության այս փուլում ենք փորձում արդեն ազդել արարքի կանխարգելման վրա։ Արձագանքում եք։ Ուղղակի նույն տրամաբանությունը կգործի այս դեպքում, էլի ավելի արագ տարբերակը կընտրեն, կվճարեն ու գողության մասին էլ հաղորդում չեն տա։ Ինչ տարբերություն։ Այս պարագայում, երբ որ մենք առաջի մասից երկրորդ մաս ենք տեղափոխվում, ըստ էության մասնավոր գանգատից տեղափոխվում ենք դեպի հանրային մեղադրանքի գանգատ եւ բողոքի բացակայությունը ըստ էության արդեն հիմք չի հանդիսանում վարույթը նախաձեռնելու կամ շարունակելու համար։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին չկան, խոսքը փոխանցեմ հարակից զեկուցող պարոն Սարգսյանին, հարակից զեկուցում ներկայացնելու համար խնդրեմ։ Հարակից զեկուցող, հարցեր, ելույթներ։ Պարոն Ասյան, ընթացակարգով հիմնական զեկուցողը ավարտեց, հարցերով հարցի պատասխանի փուլը ավարտեցին։ Հիմա հարակից զեկուցողն է։ Իրենց հետո մտքերի փոխանակություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Կարծում եմ հիմնական զեկուցողը պատասխանեց գրեթե բոլոր հարցերին։ Առաջարկում եմ տալ դրական եզրակացություն այս նախագծին։ Շնորհակալություն։ Հարցեր ունեք հարակից զեկուցողին։ Ես, պարոն Սարգսյան, ես մի հարց տամ, որտեղ չհասցրեցի այդ հարցը ձևակերպել պարոն Մկրտչյանին հարց ներկայացնելու պարագայում, բայց պետք է խնդրեմ, որ եզրափակիչ ելույթում պարոն Մկրտչյանը դրան անդրադառնա, որտեղ սա շատ կարևոր է։ Արդյոք մենք ունենք վիճակագրություն հետևյալ դեպքերի, երբ որ անձը կատարել էր այս հոդվածի առաջին մասով նախատեսված արարք, օրինակ ավտոմեքենայից հափշտակություն էր արել, քննչական մարմինները դիմել էին դատարանի խափանման միջոց կիրառելու համար, դատարանը մերժել էր եւ այդ նույն անձը կրկին կատարել էր նույն հանցագործությունը, այսինքն անձը կատարում ավտոմեքենայից գողություն, ասում են, այս մարդուն պետք է կալանավորել, նա օգտագործում է սա որպես արհեստ, դատարանը մերժում է, հետո այդ մարդը նորից է հանցագործություն կատարում։